Ծորած մեղրի նման մի նոր տարի, առանց քեզ։ Լուրերու ամուր հույսը քո, լուրերու խաղաղ, չեր թուլանում այն, ու մեզ էլ փոխանցվեց։ Ձյան պես եկար ու մաքրեցիր քո բարությամբ։ Քո պատուհանը միշտ բաց է եղել մեզ համար, որտեղից աղաղակել ես քո հայ աշխարհի մասին, կյանքու կռիվ ես տվել, գարունները սկանչել հայի համար, խնդրել հայ գարուններին խոսել, պատմել ես փոքրիկ Ղարաբաղցու պատմությունը, մենախոսել Արցախի հետ, ասելով, որ նա քո սիրտն է, լույս է քեզ համար, հաց է քո հոգում, որ մոտ եք իրար, չեք զատվի երբեք։ Արցախ, Արցախ, լույս ես ինձ համար, Արցախ իմ սիրտ, քեզ սիրում եմ, քեզ անով, շնչում եմ ես։ Երկերդ միացան մի կտավ դարձան, որտեղ շաղը երկնքի շարագունում է, որտեղ Երևանի շինության մի քարն ես դու, և նրա կյանքի մի շունչն ես դու։ Ու հիմա ձյան պես երկնքից հուշում ես հեռավոր լուրը, որ կփայլի լուսավոր ու լուր, վեհ ու բարի ճանապարը, որովհետև հավատը մեծ է այնքան։ Եվ դու կանխավ շնորհակալ եղար տիրոջը, որ շնորհել է քեզ սեր։ Ու հիմա մեր աչքերը թաց են քեզ համար, և նորից ահա ձեռք ենք մեկնել վաղվա։ Հայավատը մեծ է այնքան, մեր ավատը մեծ է այնքան։